По մարտերոշան երեկվանեց ադրբեջանական կոգմա տոտալ շրջափակման մեջ է վերցրել արցախը աստեյցյան։ Սпасելի էր արդյոք ադրբեջանական կոգմի այս քայլը, եւ եթե այո, ապա ի՞նչ բաց թողման հետևանք է սա։ Իհարկե սпасելի էր դա 20 թվից պատրեազմից հետո սпасելի էր։ Բոլոր լծակները որ ստացել է Ալիևը ինքը պետք է օգտագործի, որ հասնի իր նպատակին իսկ նպատակը ինքը երբեք չի դրացրել մենք գիտենք իր նպատակը ուրիշ հարց է թե մենք ինչ ենք կարել կամ չենք կարել որ թույլ ենք տվել որ ինքը այդպես վարվի մեզ հետ այդպես վարվի Արցախի հետ մենք մեզ պետք է հարցնենք առաջի հերթին իհարկե մշակույթը կահական այնպես է ձևավորվել Հայաստանում, որ առաջին հերթին մենք փորձում ենք ուրիշներին մեղադրել, իրանք ունեն իրանք մեխիփա երևի, բայց առաջին հերթին դուք էս պետք է հարցնես։ Լավ, 20-ից մենք չենք հասկանում, որ այդ բոլոր լցակները պետք է այնքը օգտագործի։ Եվ եթե հասկանում ենք, ապա մենք ինչ ենք կարել։ Ինչ են կարել, որ այդպեսի սցենարը ըստ առթեպես հնարավոր չլինի ա ալիևի համար կարծես թե հենց 20-րդ դարից հետո կապտուլացիայի պայմանագրից հետո ադրբեջանական կողմը կամայական գործողությունները կատարում է այն, ինչ ցանկանում է, դա որևէ փաստաթղթով նախանշված չի, պայմանավորված չի, սկսած բերձորի գալնստել, այդտեղ ցյուղերը վերցնել։ Ինչուվ կարելի է բացատրել ադրբեջանական կողմի այս կամայականությունը հայկական իշխանությունների այս լռությունն ասենք, ինչի ինչ կարելի է, սա ինչպես իմկնաբանել։ Դե եթե մենք հետեւում ենք Բարն փաշնյանի ելույթներին իր այդ հայտարարություններին պարզադարձնում որ իր համար արդեն խնդիրը ինչ որ ձև ինքը падկերացումա լուծված, հա? Եվ լուծումը հետևյալն է՝, լուծ է, լուծ է Արցախը մնում ա, ա, կազում, է ադրբեջանի կազմում, եւ Արցախը պետք է ինքնորոշվան պայքարի ինքնորոշման համար։ Եվ այս դա ավելի վատ վիճակում է այսօր հայտնվել Արցախը, քան նույնիսկ 1989 թվականներ։ Այդ դա ճիշտ համար էլի լույսը։ Լույսը արդյոք այ ժողովրդի համար ես չեմ զմ հավատալ որ դա ընդունելի լույսի մա այ ժողովրդի համար։ Բայց ինքը չի targetContextում ալիևս որ դա է լույսը։ Եվ իր պատկերացմամբ Արցախը զիջելուց հետո լինելու է այդ խաղաղությունը, որի մասին ինքը շատ է խոսում, բայց մենք տեսնում ենք, որ եթե այսերը դրված է ինչ որ մի փաստաթղթի վրա, որը որի վրա պետքա ամրագրվի խաղաղությունը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է փաստաթուղթը, որը փաստաթղթերը, որոնք որ ստորագրվել էին 20-ին, հա, ինչպես է ադրբեջանական կողմը իր партնիցուները իը պապանում հայ իր տված խոսքը ապահում եւ ինչու չի անում որովհետեւ ինքը ամբողջությամբ անցել է ուժային դիրքերից դա նույնիս բանացնել է չի այսինքն թելադրել պարտադրել որ մյուս կողմը ունթունի այն ինչ ինչպես ինքնաապատկերացնում լուսումա եւ parza որի ադիբժանական կոգմի համար լուսումա դա հայաթապումն է այ լուսումա վերշական վերշակետ դնել արցախի անկնիշան վրա հայկական ինքնության վրա եւ ունիք ամեն ինչ անելու է որ գա հասնի այդ նպատակին իսկ հայկական կողմը ինձ ես ասում եմ որ շատ կեղծ այսինքն հայկական կողմում նկատումն ես իշխանությունները իրանք շատ կեղծ ինչ որ դիրքեն զբաղացել որ հիմա ճիշտ ժամանակը որ Արցախը սկսի պայքարել իր ինքնորոշման համար այսինքն Ամ հայաստանը պետք կաղնի, իսկ, ա, ա, է գրագ կազմի իսկ արցախի հայությունը ինչ ինչ որ ձևերով պետք է պայքարի իր ինքնորոշման իրավունքները պաշտպանելու համար դա կեղծ է լրիվ կեղծ դիրք է դիրքան Ինչու համարակերծ։ Իսկ որը չի Արցախը ճունի այդ աճակցությունը, կամքա։ Ինչ ինչ ու նախ։ Չէ, իրանք կամքը ունեն, տեսեք, արդեն 130-ից ավելի ժամուրթը այս տեսի վիճակում գտնվում է եւ չի զիջում, հա դրիքերը։ Բայց ես ասում եմ, ելի եմ ասում, իրանք վիճակը այսօր ավելի վատն է, քան 1989 թวิน, երբ շարժումը սկսվեց։ Ա դա տեսեք 1989 թวิน դեր կար խորթային միություն ինչ որ չափով կարժը մոսկվա որտեղ կարային դիմային այո մոսկվան շատ տարունակ դիրքեր զբաղեցում դիրքեր զբաղեցում երկու կողմին էր ճոզում բալաներ հա ինչպես ինչ որ չափով հիմա հələ ավելի շատ ադրբեջանական կողմին նա աջակցում է բայց մենք այն ժամանակ գիտենք որ մարդիկ կարող էին գույնը տեղ հասնել այ Արցախից gain Երևան հասնային։ Իրանք ունեին նույն հանզագիրը, ինչ բոլոր քաղաքացիները, հա, նույն նույն երկրի քաղաքացի էին։ Այն ժամանակ ԽՍՀՄ եւ այդտեսի birt ուժ կիրառելը Բաքուն չէր կարող, հա, ինչ որ սկզբում առնվազն 89-ը төվի չէր կարողանում կիրառել։ Այսինքն և, ա, լրիվ փակել կամ ա ջրից ծրկել, գազից ծրկել։ Հա,անում են, բայց դա իրանց մոտ այն ձև չէր լինում, ինչպես հիմա Ալիվի գարան։ Դա հետո իհարկե ավելի սրվեց, երբ որ պատերազմը սկսվեց Արցախում, բայց ես ուզում եմ միանգամենևս ասեմ, որ երբ որ մենք ասྟեղից ասում ենք դե դուք պայքարեք, որտեվ եթե մենք այդ ձες ճանաչենք ուրեմն Հայաստանն է վտանգիտակ լինելու դա կեղծ է որովհետև Հայաստանն առինելու, եւ նույնն է վտանգիտակալ լինելու եւ Ալիևի Ա, երազած, լուծում, այի այի է, նա երազած լուծումը ամբոջ Միհայելիևի եւ նաեւ Էրդողանի չի ավարտվում միայն Արցախով։ Մենք շատ լավ գիտենք, այդ ծրագիրը, այդ ծրագիրը նույնն է, դրագիր, է, է դրագիր նույն ինչ որ ունեն երի Թուրքերը։ Եվ այսօր արժի դรามասին հիշել եւ մտածել մի քիչ, թե ինչ է նշանակում ցեղասպանությունը, ինչու արվեց ցեղասպանությունը եւ արդյոք այդ ցեղասպանությունը ավարտվելա, եթե միչ այսօր Ա արդյունքներ ժումած ցեղասպանություն, այսինքն չի ճանաչում ցեղասպանություն։ Բոլորն են այսօրերին ահազանգում, որ արցախցիները, արցախահայությունը գոյա բանական խնդրի առաջ է հայտնվել, ըստ էության էթնիկ զտում, որն իրենից ներկայացում է ցեղասպանություն։ Ինչքանով է հավանական համարում է տարբերակը, որ Ադրբեջանը այն ու ամենայնիվ կգնա այդպիսի بيرտուժի կեր արմեն արցախահայության նկատմամբ։ Իրած հիմա արդեն իրանք կիրառում են ուժ, բայց ես չեմ կարծում, որ ինքը դիմելու է զա զուտա ռազմական հա ինչ որ միջոցների չնարց էլ չի բացարվում բայց արդեն այն լճակները որին ունի ա, կարան պարտադրեն մարդկանց որ իրանք թողեն լքեն դուրս գան երկրից եթե դու ճանաչում ես արցախը որպես ադրբեջանի մաս դրամանakana չէ որ ալիև մյուս քայլով պետք է հարցը ձեր հանձագրերը ի՞նչ գործունեն իմ տարածքում Ձեր դรามը ինչ գործ ունի իմ տարածքում։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր որ չեն ունտնում ադրբեջանական հանձնագիրը, չեն կարող օգտվել ոչ ճանապարից, ոչ Ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, բայց ես նաև հասկանում եմ, որ ինքը կարող է պատահի ինչ որ ճնշումից հետո, երկարատև ճնշումից հետո, այս թակված իրավիճակում գտնվող ժողովրդի համար ինչ որ մի պահի բացի ճանապարը, բա, ժամանակավոր բացի ճանապարը, որ մարդիկ սկսեն դուրս գալ, որովհետև դու եթե ունթում ես իրենց ուրեմն քաղաքացիությունը, դու նաև հետո պետքա այո եթե վասիրանց օրենքներին իսկով ասած որ ադրբեջանում չի կարող ընդունվել օրենք որ, որով բոլոր ադրբեջանի քաղաքացիները որոնք որ զենքով ադրբեջանի դեմ պայքարել են պետք է օրենքի արժիվ պատասխան տան ով ասաց որ դա նարաևոր չի ե? Եվ ես այսքա դա այն չանշանակելու Արցախի բնակության համար։ Ադրբեջանական Telegram-յան ալիքները հայտարարություն տարածեցին, ինչքանով է վեյք, ինչքանով իրական դարերվս հայտնի չէ, բոլոր այն արցախցիներ, Արցախում ապրող այն քաղաքացիները, ովքեր ռազմական հանցագործություն չեն կատարել ադրբեջանի նկատմամբ, կարող են հայտ ներկայացնել եւ ստանալ ադրբեջանի հանձնագրեր։ Սա արդյոք այնինչ դուք եք ասում։ Դե հա բարձավ մենք հասկանալ ինչպես են իրանց համանում հա а հանցագործությունը զենկով պատրիարժին մասնակցելա դա հանցագործությունอาստ իրենց իրանքներ չի սահմանել այդ բայց նույնիսկ եթե իրանք սահմանեն ինչա նշանակում ո՞վ ինչ երաշխիք կարողա դնել որ իշխոր մի հայ նանուիսկ ադրբեջանական անձնագրով իրանք չեն կարող կանցալ եւ ձերբակալել իրանք այսօր մեր երիտներին դերպանում են միջ այսօր Այսինքն մենք պետք է հուշումներից դնենք որ մարդի իրավունքների պաշտպանները միջազգային հանրությունը պետք է գա եւ միջամտի, հա, հարցելուցի։ Ո՞նց այսպիսի բան չի լնելու։ Եվ եթե կեղծ է, եթե մեր իշխանությունները մեզ այդ ստերը տալիս են որ ա, ա, միջազգային հանրությունը կգա եւ ցույց չի տա որ այդպիսի բան տեղ ունենա։ Միջազգային հանրությունը 15 տվինել արձագանքեց, հա ամեն քիչ մենք անտանտայի երկրները իրան ճարճակագիրը հա որ ցեղասպանություն բառը չկա բայց իրանք նկարագրել են այն որ ցեղասպանություններ բայց իրանք չեն կարող միջամտել նույնիսկ այստեղ ո՞վ է միջամտելու ինչու չեն միջամտում միջավայժը ինչու պարոն Լինքենը որը որ պետք է որ միջազգային օրենքի ասաթարող առաջին դեմքերից է հա ոչ մի գործիք չունի որ իրարի սանկցիաներ ադրբեջանի դեմ որտիսի նա կատարի միջազգային դատարանի մաքի միջազգային դատարանի որոշումա ինչու է լրությունը ինչով է պամնաուս պամարտերուս նա պայման առված է շահերի կոնֆիգուրացիայով հա ինչ շահեր երկները ունեն ինչ շահեր են տնդուն այստեղ տարբեր երկներ տարբեր շահեր են տնդում եւ մենք մնացել ենք ոնց որ մենք մեր շահերը չունենք հա ես եթե դու քո շահերը չես այստակացնում դու ամենտեղ պատրաստես զիջել միայն թե խաղություն լինի դու բնալուես առած ոչ մի բան պաստորեն է τα դերինանում իսկ ինչ շահեր ունեն միացալ նանները արդար որ շահ առաջին շահ agher շահ իրանց համար ռուսաստանի դուրս մղել նա տարածաշրջանից եւ իրանց պատկերացմամբ եթե արցախի հարցը լուծվեց ի՞նչ զավ լուծվեց դա կարեւոր չէ եական չի լուծվեց հարցը եւ ตุրքիայի հետ էլ ինչ որ ձեւ իրանք գտնեն պայմանավորություն որ չհարվի հայաստանին եւ այլն դա իրանց համար կնշանակի որ ռուսաստանի

Որ ու ընդ Ռուսաստանին կարան դուս մղեն։ Բացի դրանից կան նաեվտ կա գազ, եվրոպական շահեր կան, կա Իսրայելի շահերը, որը Ալիևը շատ ճիշտ ձևով օգտագործում է հա այս խաղի մեջ։ Եվ մենք որ դիտորթի դե, դերում են գտնվում, մեկնաբանողի դիտորթի դերում են։ Սյունիկի տաճաշ ճրջանում ռազմավարական նշանակության բոլոր բարձունքները գրաված են Շնամու կողմից։ Այնտեղ մենք տեսնում ենք բարերաբար ինչ ռազմական սադրանքներ են տեղի ունենում եւ ըստեյության Շնամու գերնպատակը օքնիկ չէ մեզ համար, հա։ Ինչքանով է վտանգված Հայաստանը։ Սյունիքի մարզը, որովհետև ներողություն, ռազմական փորձագետները ոչ միայն Սյունիքի մարզի, այլազանգում են Վայոցորի, Գեղարքունիքի, Տավուշի եւ նույնիսկ Արարատի, այո, Հայաստանի վտանգներ, Հայաստանի արժով, արժած վտանգներ։ Տեսեք, այսպայն Ադրբեջանը չի կարող, լեյակատար ռազմական ալուտում հա տա խնդրին այսինքն պատրիած սկսի մտնի գravel, սամիկե եւ այլն։ Բայց իրեն կարողանում են գravel-ը նիշոր կարողանում են։ Էն ինչոր կարողանում են փոքել, իրեն փոքում են։ Ինչու են դա անում։ Որովհետեւ Ալիևին պետք է, որ իրեն այդ բարսունքներից զբաղացեն որպես առաջի փուլ, հա, որովհետեւ եթե դու այդ բարսունքներից զբաղացում ես, դու կարող ես, երբ որ Այդ վիճակաթուլ տվեց, անցեց ռազմական լուսմանը։ Իսկ ըհը, ըհը, հետո էս երկրորդը, այդ խոստացած զելիմիտացիան, դեմարկացիան, որի մասին շատ արխոսվում, այդ մոսկվայում գտնվող Գենշտաբի քարտեզները, այդ ամեն, ամենը ոչ մի նշանակություն չունենալու, երբ որ արդեն իրանք դիրքավորվեն Եթե որ ադրբեջանցիք դիրքավորվեն, ոչմեկ չի կարողանալու իրանց դուրս մղել այդ դիրքերից։ Ոչ մի միջազգային դատարան, ոչ մի միջազգային, նույն Ռուսաստանը չի կարողանալու իրան դուր বেরել։ Ինչու՞, Ռուսաստանը էլ ասի մենք ժամանակին Ձեզ ասինք հապ գravel եք դուք չիravel եք։ Չի gravel դա հիմա քաղաք են ահ ինշոր հանձել եք խոսելով մեր ռազմավարական դաշնակից եւ բարեկամ երկրների մասին հա Իրանը կարծես պատրաստվում է ակտիվ գերբով պատերազմի պատերազմական գործողությունների Ռուսաստանի դաշտությունը բազմից ս վերջին ավտանցում հատկապես հատ հորդորում է այս իշխանություններին ստորագրել հապկի համապատասխան փաստաթուղթը բայց մենք այս իշխանությունների կողմից որևէ կան չեն տեսնում ապա ինչպես պետք է դասավորվի մեր դաշնակիցների հետ մեր հարաբերությունները եթե պատերազմ դե ես հայտարարությունները Պարսկաստանի չի ասի որ հավասար են գործնայությանը իհարկե parza որ իրանք հստակ հասկանում են ինչի փսի վտանգիտակ են հայտնվել ու իրենց քաղաքագրան շահերը եթե այդտեսի բան տեղ ունեցավ այսինքան հյուսիսային իրենց համար հյուսային ալենդրանք այն ճանապարհի զրկվել եւ շրջապատված լինել Թուրքիայի եւ, և Ադրբեջանի կողմից եւ ինչպես դրանից պետք է ապագայում օգտվի Իսրայելը իրանք դա շատ լավ դիտակցում են բայց միայն դրա համար իրանք պատերազմ չես ասի այ դա կարող է զսպող ֆակտորներիցան որոնք որ զսպում են այսօր Ադրբեջանին հա ոչ Իսրայելնա պատրաստ այդ պատերազմը սկսելուն ոչ էլ Առաջինը դեջաննա պատրաստ է այս հանգամանքներում լայնացավ Պատրիարքը սկսելու։ Բայց եթե մենք վերլուծում ենք ինչա տեղի ունենում, պարզ է որ հայկական կողմը այս պահին որոշել է որ ճիշտ ավելի արևմտյան Ջամբոդի հետ հարաբերությունները բարելավել եւ քանի որ Ռուսաստանը իր իած պատկերացപ്പം մի եւ նույնն է պարտվելու է Ուկրաինայում եւ այլ ուրեմն ավելի ճիշտ է իրենք սկսեն արևմուտքի հետ այդ համագործակցությունը։ Իսկ եթե դու մի կողմի հետ համագործակցում ես, դու չես կարող երկու կողմի հետ նույն ձեւ համագործակցել։ Հա դու մեկին պետքա ոչ ասես։ Այդ համագործակցությունը հնարավոր է երբ որ չկար պատերազմ։ Հիմա պատերազմ ա а, аравмутки եւ ռուսաստանի միջև պատրեազմնա դա ողակի պատրեազմ չի բայց պատերազմնա Ա, հիբրիդային ապատերազմա, պրոքսի ապատերազմա, բայց ապատերազմա։ Մենք հիմա պետք է որոշենք մենք մենք ի՞նչ ենք ուզում ընդհանրապես։ Մենք ուզում ենք որ չա լինի այն ինչ որ ուզում է արևմուտքը, իսկ ես ասացի արևմուտքը ինչա ուզում։ Արևմուտքը հա կարա խոստանա ասի, որ մենք չենք թողնի Արցախը, որ Արցախի ֆխնտիրը կշարնակենք բանակցությունները Ալիևի հետ եւ այլն, բայց իհանդ կեղծ խոստումներն են վաղը բլինկենը ճիլնելու արդակին գործող նախարարի միացանանների վաղը ճիլնելու մակրոնը այն մարտիկ որոնք որ խոստումներ են տալիս այսօր իրանք այդ խոստումները չեն տալիս որ իրանք վաղը իրականացնեն այդ խոստումները մենք չգիտենք վաղը ինչ անելու դրա համար շատ ը վտանգավոր իրանք քաղաքականություն են վարում արտաքին քաղաքականություն են վարում որովհետև իրանք զրկում են նրանից ինչ որ ունեն անտա անտակարակը դա աշխատացում են իրանց դեմ, այսինքն կնալի եւ աշխատացում է մեր դեմ ռուսական կողմը։ Դես էք ների էտա իրադարձուները, հա տեղ ունեցան պատահական էր դա, թե չէ, որ ունեցան այն օրը, երբ որ մեջ պաշտպանության նախարարը Պապիկյանը գտնում էր Բրյուսելում ՆԱՏՕ-ի գրասենյակում պատականեր ես ինձ նո՞ւմա ոչ ալիևը հաշվարկել էր որ ճիշտ ողնա որ եթե ինքը ռուսերին դակարա ծախի որ տեսակ ես ճիշտ արեցի որ դու քային միապել ցուստակ որ այդ եվրոպական դիտորդները ոչ մի բան չեն նշանակում կամ նույնիսկ ես չեմ բացարձակ որ ռուսների հետ նույնիսկ պայմանավորված լիներ որ ես սկանեմ որ շատ པար զերևա թե ինչա տեղ ունենում գոյատեվման պայքարա երբոր գոյատեվման պայքարա Ա դա միշտ է Տերյանը, բայց երբ որ սրվում է այդ գoyատեվման պայքարը, պետությունները անում են այն, ինչ որ իրանց գoyատեվման շահերից է։ Այսօր ռուսաստանի գoyատեվման շահերը իրան ք պնդելու համար, եթե իրանց պետք եղավ հայկական շահերը տրորեն կտրորեն, մենք պետք է դա հաշվանանք։ Բայց դա նշանակում է, որ մեր դիվանագիտությունը պետք է ճիշտ ձևով իրանց հետ աշխատի։ Ես դա չեմ տեսնում։ Պարմարտեոսյան, հավանական պատերազմ հայաստանի հարավատոն սահմաններին ընդհատում եք կլինի։ Ես էսպայն չտեսնում եմ պատերազմը, որ եթե եթե այդպեսի պատերազմ սկսվեց, ամիջապես սկսվում է այդ པարսկական խաղակը եւ այլն, եւ էսպայն չնայած իարքե ուկրաինացիկ մի քանի անգամ նույնիսկ ֆոլստար տարեցին, ուրախանում էին որ երկրորդ ճակատն է բացվում եւ այլն, բայց թե եվրոպայի համար, թե միացյալ նահանգների համար, թե նույն իսրայելի համար, ի՞նչ մادر պահաճի։ Ի՞նչ մادر պահաճի։ Երբ կլինի այդ պահը, չի, դա քննարկել է, բայց այս պահին իրանք պատրաշ չեն, եւ եթե իրանք պատրաշ են, եւ ռուսաստանն էլա դեմ, մենք դնում ենք մեզալիևի տեղը, եւ նա շատ ը իրտես է այդ մոտեցումներին։ Նա հասկանում է, որ ճիշտ ճաղը չի։ Իսկ եթե ճիշտ ճաղը չի, ի՞նչ եմ անում։ Անում եմ այն ինչ որ հնարավոր է։ Հնարավոր է վերցնել դիրքերը, զբաղեցնել, զբաղեցնում եմ այդ դիրքերը։ Իսկ եթե որ հնարավոր կլինի, Ես կոկտեվեմ դրանից։ Ես արդեն արավելություն կունենամ եւ կոկտեվեմ դրանից, այլ թե ինչwidehat ունեմ։ Գրեթե բոլորը քաղաքական վելույցաբանները, ռազմական վելույցաբանները բոլորը միապերան հայտնում են, որ ստեղծված իらվիճակից դուրս գալու համար Հայաստանի կփրկի միայն հրատապ իշխանապահությունը։ Դուք կիսու՞մ եք այս կարծիքը։ Դե իշխանապահությունը պետքա տեղ յունենար պատրեզմի ավարտից հետո որտեւ եթե իշխանությունը պետքա եթե իրանք ունենային բարոյական ինչ որ ինչ որ մի բարձունք իրանք այդ բարձունքից պետքա տեսնեն որ անունթունելի է մնալ իշխանությանը բայց այս իշխանություներին ամնակարող իշխանությունը паյալը ամեն գնով իշխանությունը паյալը իսկ այո իհարկե եթե իշխանապահություն լինի դա կարող է մեզ ինչ որ հարցեր փոխի մեզ համար Առաջնա առաջնահերթ կլի, իհարկե համախմբել ժողովուրդին։ Այսինքն, եթե ժողովրդի մասում ես նկատի ունեմ միայն Հայաստանը, Արցախը, ես ամբողջ Հայությունը նկատի ունեմ։ Իսկ իրանքի վիճակի չեն համախմբել։ 1. Երկրորդը՝ པարզապոր իշխանություններըանում են ամեն ինչ, որ իրանքի իշխանությունը պահան։ Եթե Քայլերը նանում, որոնք որ դրսի խաղացողների շայրից են, Իran-ը կանում են այդ քայլերը։ Ներսում ուժ, ուժ ուժային բաների յուրային գործիքները յուրային դրել եւ պարակտված անդիմություն չկա երրորդ ուժ այսպես ոչված հա որը որ կարողանա համախմբի ինչ որ ների իշխանապահություն մնումա ի՞նչ մնումա ուժային իշխանապահություն իսկ ես դրա համար չեմ տեսնում ոչ մի Բա ն բայց չեմ տեսնում ավոշը պետքա ինչ ուժային. Ունենար, որ ուժային ուժայինը կարող է տեղի ունենալ երբ որ գեներալները հայտարարեցին որ իրանք դեմ են իշխանությանը այդ բան կարող էր ունենալ բայց հիմա ես չեմ տեսնում դա ինչպես հանարավոր այսինքն ուժային սցենարը այո այո չեմ կարող ոչ մի բան բացառել իհարկե բայց ես չեմ տեսնում դա ինչպես անհարավը մնում է միակ ձեվը էլ պետքա ժողովրդը ինչ որ ձևով ինչ որ մի բան պետքա այդ նյարդին այնպես ցավացին ոնց որ ատամինի իարթին այնպես ցավացին որ իրանք ուշկի գան որովհետեւ եթե մենք այսպես շառնակելու ենք մենք ամեն ինչ ենք կորցնելու